Ձայնը տրվում է վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանին, ամեցեք։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, տեղյակ ենք բոլորս, որ մեր այսօրվա հավաքի նպատակը ոչ թե վարչապետ ընտրելն է, այլ արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու համար անհրաժեշտ ընթացակարգերը պահպանելը, բայց հաշվի առնելով նաև, որ ըստ էության ես 3 տարի առաջ եմ ընտրվել այս օրերին վարչապետի պաշտոնում եւ հաշվի առնելով այն, որ վերջին շրջանում հատկապես եւ շարունակական անընդհատ մեր կառավարությանը առաջադրվել են ամենատարբեր մեղադրանքներ, հեղափոխական օրակարգը ձախողելու, պետական կառավարումը ձախողելու եւ այս կարգի, այսպիսի այլ մեղադրանքներ ես հարկ եմ համարում այնուամենայնիվ արձանագրել, թե համառոտ, թե վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում ինչպիսի ինստիտուցիոնալ եւ խորքային փոփոխություններ են տեղի ունեցել եւ այս թեմային անդրադառնում եմ նաեւ հաշվի առնելով, որ վերջին շրջանում, վերջին ամիսներին ըստ էության Ղարաբաղի 44-օրյա պատերազմի եւ բանակցային գործընթացի վերաբերյալ գրեթե ամեն ինչ ասվել է։ Ըստ էության, երբ մենք խոսում ենք ինստիտուցիոնալ բարեփոխումների, պետական կառավարման, հեղափոխական օրակարգի մասին, շատ դեպքերում մոռացվում է, որ դրանց իրական շահառուն մարդն է, քաղաքացին եւ սա այն դեպքերից է, երբ պիտի արձանագրեմ, որ վերնագրերը չեն արտացոլում իրականությանը, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իրոք տեղի են ունեցել խորքային բարեփոխումներ, սկսած տնտեսությունից, շարունակած արդարադատությունով եւ վերջացած բնապահպանությամբ։ Երբ 2018 թվականին ես ստանձնել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, կառավարությունը բիզնեսին ունեցել է 274 միլիարդ դրամի պարտք։ Սա այն գումարներ, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ բիզնեսը պետք է չվճարեր, այսինքն այդ գումարը պետք է մնար բիզնեսի եւ տնտեսվարողների տրամադրության տակ, բայց ըստ էության դրանք ամենատարբեր ձևերով եւ եղանակներով հարկային մարմինների կողմից մուտքագրվել են միասնական գանձապետական հաշիվ կամ պետական հաշվեհամարներ, այսինքն էական չէ, պատճառը ըստ էության բիզնեսից վերցվել են։ Կարևոր եմ համարում արձանագրել, որ այս 3 տարվա ընթացքում այս պարտքի խնդրը ըստ էության լուծվել է ոչ միայն դե ֆակտո փաստացի վճարումների տեսքով, այլև ինստիտուցիոնալ առումով։ Կարող եմ արձանագրել, որ 2021 թվականի մայիսի 1-ի դրությամբ ըստ էության պետությունը բիզնեսին ժամկետանց պարտք չունի, այսինքն ըստ էության այդ պարտքը զրոյացվել է, սա նշանակում է, որ մենք շուրջ $500 միլիոն 3 տարվա ընթացքում վերադարձրել ենք բիզնեսին։ Այսինքն սա շատ է խոսվում, չէ, Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ եղել են, տեղի ունեցել են, թե տեղի չեն ունեցել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կոնկրետ $500 միլիոն, որը օտարված էր բիզնեսից, վերադարձրել է բիզնեսին։ Եվ ընդ որում էլի ասում եմ, այս վճարումը նախ կատարվել է դե ֆակտո եւ ապա կատարվել են ինստիտուցիոնալ բարեփոխումներ եւ համաձայն այդ բարեփոխումների, եթե 2018 թվականի դրությամբ ավելացված արժեքի հարկի վերադարձման ժամկետ էր սահմանված 6 ամիս, որը միշտ չի, որ պահպանվում էր, մենք 2018-ից հեղափոխությունից անմիջապես հետո այս ժամկետը դարձրինք 3 ամիս, իսկ բոլորովին վերջերս դարձրինք 1 ամիս։ Այսինքն այսօր օրենսդրությամբ արձանագրված է, որ
ավելացված արժեքի հարկի գծով կառավարությունը 1 ամսից ավելի իրավունք չունի պարտք լինել տնտեսվարողին։ Եթե կուզեք, այո, սա հեղափոխական փոփոխություն է Հայաստանի Հանրապետության տնտեսության համար։ Շատ կարևոր եմ համարում արձանագրել այն ինստիտուցիոնալ փոփոխությունը, որ մենք արինք եկամտային հարկի ասպարեզում եւ արձանագրենք, թե դա ինչպիսի արդյունքներ բերեց։ 2018 թվականի դրությամբ մենք ունեինք երաստիճան եկամտային հարկ 36%, 28% եւ 23%։ Մենք շատ արագ Հայաստանի Հանրապետությունում սահմանեցինք համահարթ եկամտահարկ 23% եւ օրենսդրության մեջ արձանագրեցինք, որ ամեն տարի եկամտային հարկը 1%-ով կիջնի եւ արդյունքում 2023 թվականի հունվարի 1-ից կլինի 20% համահարթ եկամտահարկ։ Միևնույն ժամանակ մենք շահութահարկի դրույքաչափը իջեցրինք եւ 20%-ից դարձրեցինք 18%։ Բայց շատ կարեւոր է, թե ինչ ունեցանք այս վերնագրի ներքո։ Մենք ունենք հետեւյալ արդյունքը եւ ըստ էության մենք ինստիտուցիոնալ առումով լուծեցինք եւ այդ process-ը շարունակվում է ստվերային աշխատատեղերի, ստվերային աշխատավարձերի խնդիրը եւ 2021 թվականի մարտին 2018 թվականի մարտի դրությամբ մենք երկրում ունենք 85038-ով ավել աշխատատեղ։ Սրանք այն աշխատատեղերն են, որոնք կոնկրետ աշխատավարձ են ստանում, որովհետև մենք ունենք նաև զրոյական աշխատավարձով աշխատատեղեր, որոնք ֆորմալ արձանագրվում են, բայց ես խոսում եմ միայն աշխատավարձ վճարող աշխատատեղերի մասին, 85000 աշխատատեղով կամ 15.5%-ով ավել։ Ես խոսում եմ, դուք գիտեք, որ երկար ժամանակ եւ ցավոք հիմա էլ Հայաստանում գոյություն ունի ստվերային աշխատավարձի ինստիտուտ, երբ որ մի աշխատավարձ գրանցվում է, բայց այլ աշխատավարձ վճարվում է։ Եվ մենք այս խնդրի լուծման իմաստով էլ լրջագույն հաջողությունների ենք հասել, որովհետև 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատությամբ մենք համընդհանուր աշխատավարձի ֆոնդի 36%-ով ավելացում ունենք, ընդհանուր 34 միլիարդ դրամով։ Եվ ընդ որում մենք 19-20%-ով շուրջ ունենք մեկ մարդու միջին աշխատավարձի ավելացում։ Եվ ամենակարևորը, տեսեք, շատ խոսվում է նրա մասին, եւ մենք 2018 թվականին այս օրենսդրական փոփոխությունը անելիս ասում էինք, որ կտեսնեք, որ կգա ժամանակը, որ մենք ավելի քիչ հարկային դրույքաչափով, այսինքն ավելի ցածր դրույքով ավելի շատ հարկ կվճարենք։ Եվ դա այսօր իրականություն է, որովհետև ավելի քիչ հարկային դրույքաչափով 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատ 4 միլիարդով ավելի շատ եկամտային հարկի հավաքագրում է իրականացվել։ Սա կարևորագույն ինստիտուցիոնալ, եթե կուզեք հեղափոխական բարեփոխում է, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Օրինակ, եթե դուք բացեք 4-5 տարի առաջվա մամուլը, կտեսնեք, որ ամեն շաբաթ հրապարակումներ են այն մասին, թե ինչպես է հարկայինը ավել գումար ուզում տնտեսվարողից։ Այսպես ասած, դրան դրել էին գերավճար, այսինքն օրենսդրությամբ սահմանված հաշվետվությամբ բիզնեսը պետք է 100 դրամ վճարի, բայց բիզնեսից ուզում են վճարել 120 կամ 150 դրամ, որպեսզի հարկային եկամուտների պլանը կատարեն։ 2018 թվականից հետո ընդհանրապես բոլորը մոռացել են, որ այդպիսի թեմա երբևէ Հայաստանի Հանրապետությունում գոյություն է ունեցել։ Դուք այսօր չեք տեսնի մի բիզնեսմեն, մի բիզնես, որ ասի, որ կներեք հարկայինը իրանց քերում է հազար ներողություն այդ բառից համար եւ ավել գումարներ է ուզում։ Եթե նույնիսկ այդպիսի դեպքեր լինեն, համոզված եղեք, որ այդ դեպքերը հետագայում բողոքարկման հանձնաժողովում հենց պետական եկամուտների կոմիտեում այդ բոլոր դեպքերը կլուծվեն։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության տնտեսության 30 տարվա պատմության մեջ ամենաակտուալ թեմաներից մեկը այսպես կոչված փայ մտնելու թեման էր։
Դուք 2018 թվականից հետո լսել եք, որ որևէ մեկը որևէ տեղ փայ մտնի, որևէ բիզնեսի մեջ։ Դուք որևէ տեղ լսել եք, որ որևէ մեկը մտածի իր սեփականությունը կշարունակի մնալ, թե ինչ որ մեկը կգա եւ կասի, որ գիտես, ինչ այդ սեփականության 10% կամ 5% կամ 50% կամ ամբողջը իմն է։ Կա այդպիսի դեպք, որևէ մեկը այդպիսի դեպք գիտի, իհարկե չկա։ Եվ չկա եւ բնականաբար մոռացվել է։ Եվ այս ֆոնին ասում են կառավարման բոլոր ոլորտներում ձախողեց կառավարությունը եւ այդպես եւ այլն շարունակ։